Ամեն մենք կրոնավոր չենք, մենք ընտանիք ենք, ժողովուրդ ջան։ Եկեղեցին դա ընտանիք է։ Ինձ ասում են՝ բայց ինչի՞ է այդքան շատ եկեղեցիներ։ Բայց ինչի՞ 1 չի եկեղեցին։ Հարցեր ալ լինում աշխարհիկներից՝ բայց ինչի՞ բոլորը 1 չեն, տարբեր են, տարբեր անուններ են։ Ես ասում եմ, լսեք, եկեղեցին դա ընտանիք է։ Աստված բարձրացնում է ընտանիք՝ տարբեր գույներում ու խաղակներում։ Եկեղեցին մեկ կլինի երկնքում։ Երբ որ կլինի մեկ հովիվ, մեկ հոտ։ Եվ Հիսուս Քրիստոսն ա դա, մեր հովիվը։ Ամեն։ Բայց երկրի վրա տարբեր յուղեր, քաղաքներ, երկրներ, եկեղեցին տարբերալինելու, տարբեր անուններով, ոնց աստված կասի հովին, քարաշնորթի, որովհետև հովիվը, հիշում եք Պետրոսին ասած, Պետրոս, դու ես այդ վեմը, դու ես այդ քարը, անկյունաքարը, որի վրա կկառուցեմ իմ եկեղեցին։ Ինչի համար? որովհետև Պետրոս դու լսեցիր, որ ես եմ։ Ես եմ կենթանի Աստուորտին։ Եվ քեզ չհայտնեց Մարմին Նոարյունը, քեզ հայտնեց իմոր հոր հոգին, որ երկնքից է։ Այսինքն՝ մարդ, որ ճանաչում է Աստուն, լսում է Աստուքի կենթանի ձայնը, հայտնություն ունի, որ Հիսուսն է կենթանի Աստուորտին, այդ վեմի վրա Հիսուսը կառուցում է իր եկեղեցին։ Եվ այդ մարդիկ լինում են ի տարբեր յույղերից ու խավակներից։ Եվ Աստված բարձրացնում է մեկին եւ այդ մեկի վրա կառուցում է եկեղեցին։ Դրա համար եկեղեցիները զանազան են, տարբեր են, տարբեր տեղեր են, դա նորմալ է։ Եվ եկեղեցին դա հոգեւոր ընտանիք է, որի մեջ քես տնկել է Աստված։ Եվ դու պետք է ճանաչես, իրες եկեղեցին, լինես եկեղեցի այդ։